որ տաշբյուղի սրանն առաջարկում եմ ի ոք մաշկի երիտասարդացում, դեմքին գծում եւ կրկնակզակի հարթեցում գեր ժամանակակից արհեւ տեխնոլոգիայով առանց վիրահատական միջամտության։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Մոնտաժ Բյութի սրահ, խորհրդատվությունն անվճար է։ Երկչույի Արմինկանով 2016 թվականից Որթու, Մայրիկի և Քրոջ հետ բնակություն է հաստատել Միացյալ Նահանգներում, հրապարակել է Քրոջ Լուսինե Նահապետյանի հետ լուսանկարներ և գիծ մանկագրելով «Լուսերեսն ու Վարդերեսը»։ Հիշեցնենք, որ ավելի վաղ հարցազրույցներից մեկում առաջին անգամ խոսելով Միացյալ Նահանգներ մեկնելու մասին, Արմինկան ասել էր, որ ամեն ինչից հրաժարվելու Միացյալ Նահանգներում բնակություն հաստատելը հեշտ որոշում չի եղել իր համար, չնայած որ ինքը բազմիցս եղել էր Միացյալ Նահանգներում։ Նշենք, որ երկչուհու որդին ծնվել է Միացյալ Նահանգներում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի, գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։